Հաղորդման այս հատվածում զրուցակիցս մարմնի գեղեցկության ուսուցման կենտրոնի հիմնադիր տնօրեն կինեզիոլոգ Թագուհի Հովակիմյանն է։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, որ մեզ մոտ եք, միշտ է հաճելի ձեզ տեսնել։ Շնորհակալ եմ հրավիրելու համար։ Այս անգամ էլ խոսել ենք մայրիկների դպրոցից, հա՞։ Շատ հաճախ, երբ մենք ասում ենք մայրիկների դպրոց, բոլորը մտածում են նախածննդաբերական այն մի քանի օրվա դպրոցը, որը հիմնականում անցնում են բոլոր ապագա մայրիկները, հա՞։ Բայց արի ու տես, որ դուք մայրիկների դպրոց ասելով շատ ավելի մեծ տիրույթ եք ինստիտուտ, այո, մեծ տիրույթ եք, այսպես ասած, հաշվի առել եւ նախածննդաբերական, ծննդաբերական, հետ ծննդաբերական, նույնիսկ երեխայի առողջություն, հա՞։ Այս ինչպես է ստացվում, որ մի ամբողջ համալիր ձեր ասած ինչպես նշեցիք, մի ամբողջ ինստիտուտ եք, հա, ներգրավել։ Սեփական փորձի հիման վրա, տեսնելով, որ բաց թողումները շատ են եւ պետք է իմանա մայրիկը բավական չափ ինֆորմացիա, որ ապագայում կողմնորոշվի եւ արդեն պատրաստ լինի ցանկացած քայլի, ցանկացած դժվարության, ունենա բավարար ինֆորմացիա, եթե որևէ խնդիր տարիքային որևէ ժամանակահատվածում կլինի երեխայի մոտ եւ իրեն մոտ, իմանա ինչպես լուծումները ունենա եւ ինչպես ուղղորդվի։ Մինչեւ հղիությունը մենք պատրաստում ենք մայրիկներին, որ լինեն առողջ, ֆիզիկապես առողջ, որովհետեւ այն ժամանակա այո, այն ժամանակահատվածում, այո, եթե ունենում են որոշակի առողջական խնդիրներ, ժառանգական փոխանցելը շատ մեծ հավանականություն ունի։ Եվ իրենց վնասելը եւս շատ մեծ հավանականություն ունի, այնպես որ պետք է նախ մինչեւ պլանավորելը լինեն առողջ, մարզվեն, սնվեն առողջ, այնուհետեւ պլանավորեն բալիկ ունենալը։ Եվ սեմեստրների ընթացքում, եթե արդեն հղիացել ենք, սկսած այսինքն նախա այսպես ընտանիքի պլանավորման այս ընթացքում, մինչև հղիանալը եւս պետք է անցնել որոշակի, այսպես ասած, կուրս։ Սկզբում ցանկալի է, բայց շատ կարեւոր է, որ պարտադիր է, եթե ուզում են առողջ լինեն իրենք, հետո վերակառուցման շրջանը լինի թեթև հանգիստ, կիսարյան թե բնական ճանապարհով, չես կարող կանխազգուշակել, թե ինչ ոնց է լինելու վերջի ամիսները, այո, եւ երկրորդ թղթություն, այնուտով երրորդ թղթություն, իրենք ֆիզիկապես առողջ լինեն, պատրաստ լինեն այդ ամբողջ ընթացքները առողջ տանելու։ Ես մինչև շարունակել ուզում եմ մեր բոլոր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին տեղեկացնել, որ զրուցակցիս հետ կապ հաստատելու համար գործում է 093 66 44 16 հեռախոսահամարը։ Նշեմ նաեւ, որ Թագուհի Հովակիմյանը հասանելի է բոլոր սոցիալական հարթակներում, պարզապես պետք է փնտրել մարմնի գեղեցկության ուսուցման կենտրոն, հասցեն բոլորում, ինչպես նշեցի։ Հասկացանք, որ այո, մինչև հղիություն պլանավորելը պետք է անցնել որոշակի հետազոտություններ, պետք է նաև մարզվել, պատրաստվել եւ այլն։ Ամբողջ ճղության ընթացքում եւս կարող ենք մասնակցել, որովհետեւ ավակ սերունդը հիմնականում ասում են, չէ՞, «Վայ, հղի եք, ինչ մարզվել, ինչի մասն է խոսքը» եւ այլն, հա։ Ուզում եմ այս կարծրատիպը կոտրենք եւ հետ արդեն ծննդաբերական ընթացքի մասին խոսենք։ Այո, քանի որ գիտենք ճղության ընթացքում քաշը ավելանում է, որոշակի ֆիզիկական փոփոխություններ են լինում օրգան համակարգերի, մարսողական եւ այլն, շատ տարբեր որոշ բաներ նաեւ հղից հետո մնում են, որպիսի չձերբերենք եւ չունենանք ավելի նոր խնդիրներ, պետք է պատրաստ լինենք, որ առողջությունը պահպանենք միշտ, հետևաբար սկսած ավելորդ քաշից, սկսած անոթային խնդիրներից, լիմֆատիկ խնդիրներից, ոտքերը այտուցվեց եւ այլն, պտուղը մեծ է, ողնաշարը ծանրությունն ակրուսկան շատ է, հետո ամբողջ այդ ընթացքում երեխային գրկում ես, թեքվում ես, ովքեր ունեն սկալիոզ, կեֆոզ եւ լորդոզ, բավականին խնդիրը խորանում է ավելի այդ ընթացքում, հետեւաբար պետք է մարզվել, լինել առողջ, միգուցե մեկը ֆիտնես է, մյուսը բասեն է, մյուսը յոգա, տարբեր են բուժումներ, տարբեր կինեզոթերապիա, հեռահար արկա, ուղղակի պետք է կինը լինի առողջ եւ երեխան վերի առողջ։ Այսինքն ես ուզում եմ այստեղ շեշտենք, որ նույնիսկ հղիության ընթացքում եւս պետք է մարզվել, եւ այս մարզվելը պետք չէ հասկանալ ծանր քաշել եւ այլն, հա, այստեղ կարելի հատուկ հղիների համար դրսում, այո, ովքեր որ արդեն պատրաստ են, մարզվել են միշտ ֆիտնեսով կամ սպորտսմեններ են, այո, շատ ծանր քաշել չէ, բայց կիրառում են, բայց մեր վասին չի խոսքը, մենք փորձում ենք հստակական, այո, ուղղակի միջին մարզական, մարզաառողջարարական վիճակը, այո, դա էլի լողավազան, մարզումներ, սննդակար, հոգեվիճակ, ընտանեկան վիճակ, այդ ամեն ինչ իրար հետ այսպես ամփոփիչ վերցրած առողջ վարքագիծ։
կարճ կոնկրետ այսպես ասեմ։ Իսկ սեմեստրների հետ սկսած նշելում, որ երրորդ ամսվանից հետո կարելի է և պետք է կատարել շնչառական վարժություններ, որպեսզի հեղության ընթացքում մենք կարողանանք քաշավելացման հետ կապված, ողնաշարի որոշակի փոփոխությունների հետ կապված կարողանանք պարկենք, բարձրանանք, նստենք, ոտքերի այտուցվածության հետ կապված կարողանանք տեղաշարժման խնդիրը հաղթահարենք, նմանատիպ խնդիրներ։ Հետո եթե արդեն բնական ճանապարհով ենք ունենում, շարունակականը մեկ ամիս հետո կարող ենք լավ մարզական վիճակով արդեն էլի սկսենք մեր հիմնական մարզական վիճակը։ Եթե որոշակի ցուցումներ կա խնդիրների առաջացել կամ կիսարյան է, մի փոքր արդեն սպասենք երկու ամիս կամ զրուցենք իրեն գինեկոլոգ բժիշկ բուժող մասնագետի հետ կամ իրեն ում մոտ է, որ վերահսկվում է, ասի ամեն ինչ նորմալ է և շարունակեն և առկա և հեռահար մեզ մոտ մարզվելը։ Շատ լավ, հետ ծննդաբերական շրջանում, արդեն երբ մայրական բնազն է արթնանում, այստեղ շատ հաճախ մայրիկները մոռանում են սեփական առողջության մասին, սկսում են երեխայի առողջությունը կարևորել։ Չնայած այստեղ ուզում եմ հիշեցնել, որ նույնիսկ ինքնաթիռի մեջ առաջինը պետք է մայրը, այո, նոր երեխաներ, այնպես որ եթե ուզում ենք ունենալ առողջ, այո, եթե ուզում ենք ունենալ առողջ երեխաներ, պետք է յուրաքանչյուրը սկսենք հենց մեզնից։ Սա այսպես իգիտություն, հա, այսպես ասած, բայց եւ այնպես որպես հարցի շարունակություն ուզում եմ այստեղ համադրենք երեխայի հետ մարզումները, որտեղ ինչպես ասացի, մայրը մնում է երկրորդ պլանում, երեխան գալիս է առաջին պլան։ Ինչպես անենք, որ երկուսս էլ մնանք դոմինանտ։ Ամենակարևորը, որը բացակայում եմ մեզ մոտ, հայրիս մոտ, օրինակը մարզական առողջ լինելու օրինակը բացակայում է։ Մենք չունենք լավ օրինակ, ես մարզվում եմ, ես ինձ գնահատում եմ, իմ առողջությունը բարձր եմ գնահատում, ես չունեմ ավելորդ քաշ, ես չունեմ խնդիրներ, ահա տես իմ սիրելի երեխա, նույն ձև պետք է դու քեզ սիրես, որ հետո նույն ձևի դու քո ժառանգներին նույն բանը փոխանցես։ Հիմա հետ են գալիս, բերում են ծնողները բալիկներին, ունենք վայլգուս, վայլուս, ողնաշարի խնդիրներ, սկալյոզ, կիֆոզ, ձերքերը թմրում են, մի ամբողջ ծաղկեփոխ, ամեն ինչ, գլխացավեր ունի երեխան, թե երեխան այդ գլխացավեր է 8-9-10 տարեկանում, ինչի պիտի ունենա, ֆիզիկական վարժություններ չեն կատարում, ֆիզկուլտուրա, բուժական, մարմնաառողջական վարժություններ չեն կատարում, նմանատիպ բաներ։ Իսկ երբ որ գալիս են արդեն միասին, մենք նայում ենք երկուսին մեկտեղ, մայր եւ երեխա, մայրիկը պետք է լինի առողջ, օրինակ ունի պարնոցային օսթեոխոնդրոզ, կատարում ենք համապատասխան մերսում, համապատասխան վարժություններ, երեխան ունի օրինակ ոտքերի հետ կապված ծուրթաթություն, հարթաթաթություն, նաև հետո այնտեղ գնումադեպի գոտկատե, ողնաշար, կոնկրետ երկուսին զուգահեռ միաժամանակ կատարվում են պրոցեդուրաներ, երկուսով տեսնում են բուժման ընթացքը, մասնակցում են միասին, այնուհետև այդ նույն համակարգը մեզանից հետո 15 օր հետո իրենք շարունակում են իրենց տանը շաբաթվա մեջ 2-3 անգամ 15-20 օր։ Նաև այո, ցանկացած ինչ որ ծառայություններ մենք ունենք մեզ մոտ, առաջին ուսուցումն է, պետք է սովորեցնենք, բացատրենք մենք ինչ ենք անում, ինչու ենք անում, որ կախվածություն չունենանք, հա, այսպես ասած պետք է, որ չպետք է, որ ունենան, պետք է իրեն գիտակցեն, գան, սովորեն, բուժվեն, առողջանան, նիհարեն, ձգվեն, իրենց լավ զգան, այնուհետև իրենց առողջ ապրելակերպը կազմակերպեն իրենց տանը, իրենց հարմար ժամանակին, հարմար օրերին, այո, ինքնուրույն։ Այդ սա ցանկալի է, եթե խնդիրը կա 6 ամիս հետո նորից կրկնել կամ 1 տարի հետո, կամ ուղղակի կոնսուլտացիա, ամեն ինչ նորմալ է, հա, զանգահարում ենք ձեր, 1 տարի առաջ էսին ժամանակատվածում անցել եք, ամեն ինչ նորմալ, այո, ստեղծում ձեզ, всё, այսպես պետք է լինի, գախվածություն չպետք է լինի ոչ մի հարցում, եթե մարդ ունի առողջ վարքագիծ, շարունակելու ինքնուրույն տանը։ Շատ լավ, մեր նախնական զրույցում նաև դուք նշեցիք, որ շատ-շատ կարևոր է երեխաների հենց նորածնային շրջանում անգամ մերսումները եւ մայրիկի հատուկ խնամքը այս ոլորտում, հա։ Նաև այս մասին եմ ուզում ձեր դիտարկումները, մայրիկին ինչպես ենք պատրաստում, որ կարողանա երեխային անվնաս, ամենակարևորը, պատրաստի, կոփի, որ երեխան լինի հնարավորինս առողջ։ Ինչեւ մեզ մոտ նյութը նաև կտեսնենք մոնիտորի վրա, ամենաառաջինը երեխան ինչպես է քայլ քանում, որ հետագայում ինչպես է ոտքերը ամուր դնում հատակին եւ ողնաշարը պահում ամուր, բայց մինչ այդ երեխան պետք է չոչանի, իսկ մինչ այդ պետք է նստել կարողանա, իսկ մինչ այդ բռնել եւ հրվել կարողանա, այսինքն 40-ից հետո ցանկացած երեխա խնդիր ունենք թե չունենք, պետք է անցնի 10 օրը այն ամենամինիմալ կինեզոթերապիա, այո, բուժական մերսում, բուժական վարժությունը, այսպես, կամ ուղակի դասական մերսում, այսպես կասեմ, այս մանկական նորածիների համար, որ եթե կա որևէ խնդիր, կանխարգելում է,
կա որոշակի արդեն ակնհայտ լուծվում է, բուժվում է եւ վերահսկողության տակ է առնում թե իմ կողմից որպես մասնակետ, թե բացատրում եմ ծնողին։ Ունենք օրինակ այսինչ խնդիրներ, ուշ ենք նստել, օրինակ պետք է նստենք 5-ից 6 կամ 7 գոնե 8 ամսականում երեխան 1 տարեկանում է չի նստում, ուրեմն խնդիր ունենք, կամ պետք է չոչանենք, նոր քայլենք, չոչ չեն կանում, ոտքերը նայում ես այնքան ծուր ու թեքա դնում, որ վախենում ես բռնվի, քայլելու կարող ան գնի վնաս իրեն, այսինքն մենք որոշակի խնդիր ունենք, որ պետք է, այո, քաշն է ծանր կամ հակառակը շատ է թույլ, նմանատիպ բաներ բերում են մայրիկները մեզ մոտ, ես մերսումները կատարում եմ, իրենք նկարահանում են այդ վիդեոները, վարժությունները կատարում եմ, այնուհետև գնում են իրենց տուն եւ իրենք կատարում են նույն վարժությունները 10 օրյա, 15 օրյա կուրսը, մայրիկների դպրոցը 10 օրյա, ամեն օր բերում են, իրենք իրենց վարժությունները կատարում, որ առողջ լինեն, եւ բալիկներին ես եմ կատարում, այնուհետև իրենք իրենց տուն տանելու ծրագիրը կատարում են եւ առողջ են լինում, բարդ բան չկա, ուղղակի պետք է ցանկություն ունենալ, եւ եթե զգացին, որ ինչ որ մի փոփոխություն կա, որ համաչափ չի քայլում, ուղիղ չի նստում, անընդհատ երեխային ուղի նստի կարողանալ կնստեր, այսինքն մկանը թույլ է, ոտքը ծուր է դնում, կոշիկն է անհարմար կամ ինչ-ինչ ուժարանգական հարցեր կա, դրա համար պետք է արագ լուծել, որ չխորանա, կարևորը դա է, իմանում ենք ինչ խնդիր է, լուծում ենք, անցնում ենք առաջ։ Ես մասնագիտական ձեր այս մոտեցումը շատ-շատ եմ գնահատում, որ երբեք որևէ բան չի բարդացվում, արհեստական ամեն բան ունի իր լուծումը, եւ նույնիսկ մեկ զրույցը բավական է, որ ուզում ես գործերն ավարտել ու արագ գնալ սկսել մարզվելը, սա շատ կարևոր բան է մասնագետի համար։ Շատ շնորհակալ եմ, ապրեք դուք, որ ճիշտ ձևով հարցերը տալիս եք, ես կարողանում եմ թե իմ կենտրոնի ծառայությունները, թե իմ կատարվող աշխատանքի մեթոդիկան, թե ակնկալվող ովքեր որ նայելու են, որ ինչ խնդիրներ կա, որ չի լուծվում, չլուծվող հարց չկա, ցանկացած բարդ, ամենաբարդ երեխան ունի ոտքի խնդիր, մեջքի խնդիր, ձերքերի խնդիր, ոչինչ, հերթով լուծեցինք ձերքի խնդիրը, ոտքի խնդիրը, մեջքի խնդիրը, որ սպասենք ժամանակին նա չի լուծվելու, ավելի խորանալու է եւ դառնալու է տվյալ երեխայի մոտ վարքագից, ծուր թեք նստելը, առաջի աստիճան սկալիոզ դառնալու է, երկրորդը երրորդ այդպես բարդանալու է, այնինչ մենք կարող ենք առաջի փուլում առաջի աստիճանը կանխարգել, լուծել, լավ առողջացնել, բարելավել առողջական վիճակը, երեխան հասկանա ինքը ինչպես պետք է նստի, ինչ վարժություններ պետք է կատարի, որ առողջ լինի, հետո այդ ծանրաբեռնվածություն ծնողից էլ է դուրս գալիս, երեխան ուզում է առողջ լինել, բայց ո՞նց լինել, գումարը աշխատում ես, չես հասցնում երեխային տանես որոշակի պրոցեդուրաների, ընդամենը 10-15 օր մեզ մոտ բերելով լուծվում է երեխան, այդ բոլոր խնդիրները լուծվում է, առողջ ապրում է, առողջ ծնվում է, առողջ մտածում է, առողջ նստում է, դասեր ավել լավ է սովորում, այսինքն ֆիզիկական թույլ վիճակը վատ է անդրադառնում ցանկացած քայլին, թե ծնողի թե երեխայի մոտ, դրա համար իրենք թող իրենց աշխատանքը լավ կատարեն, մենք էլ մեր աշխատանքով ունենք առողջություն։ Այո։ Շատ լավ, սիրելիներս, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ հյուրընկալել էի Մարմնի գեղեցկության ուսուցման կենտրոնի հիմնադիր տնօրեն կինեզիոլոգ Թագուհի Հովակիմյանին։ Հիշեցնեմ նաեւ, որ կենտրոնը հասանելի է բոլոր սոցիալական հաղթակներում, իսկ կոնտակտային հեռախոսահամարը 093 66 44 16։ Շնորհակալ եմ ուշադրության համար, ցտեսություն։